Kadar ne kovuş ne di, bir tezahür ne di ama bu yaşan kadar kan maksum, akpamın için amel oluyor, bunu ekstra ki aslında bir model ama bu bisiklet bunlar ve şahına ki kredi sağlığı için akpamın adı tatsı, bunu biz kovuş ne di. Գորիսի քաղաքապետ Վաչագան Ադունցը ներկայացնում է պաշտոնավարման 100-րդ ընթացքում կատարած աշխատանքները։ Հաշվետու ժամանակաշրջանում քաղաքացիներից ստացվել է 168 դիմում։ Դարձածված հարցերը մեծամասամբ առնչվել են աշխատանքի տեղավորմանը, բնակարանների խնդիրների լուծմանը, սոցիալական հարցերի բարելավմանը։ Դրամական օգնություն է տրվել դժվար իրավիճակում հայտնված սոցիալապես անապահով 40 ընտանիքների։ Իրականացված բազմաթիվ ծրագրերի մասին խոսելով քաղաքապետը ներկայացրել է նաև առաջիկա պլանները, խոսել ձեռբերված համագործակցության և հեռանկարային շարունակականության մասին։ Հասարակական քննարկումը տանել քերի գոլիսի համար հետագայում ենք պատվիրենք գոլիսի համար տիպիկ նստարաններ։ Փորձում ենք գոլիսը ինքնուրույն քաղաք, ինքնատիպ քաղաք կա եւ նաեւ այդ լուծումները ինքնատիպ ունենք անգարների, ցուցադրների, փոմոցների, համանակալում տների, ուրեմն քարտեզներ, պատրաստել մեծ վահանակներով։ Սյունիք Զանգեզուր բարեգործական հիմնադրամով շարունակվում են նաև շինարական աշխատանքները Գրիգոր Տաթևացու անվան հրապարակում։ Խոսելով հիմնադրամի ներդրումների մասին քաղաքապետն անդրադարձել է նաև մանկապարտեզները կրկին վճարովի դարձնելու հարցին։ Սյունիք Զանգեզուր բարեգործական հիմնադրամով քաղաքապետի ընտրություններից առաջ մայիսի 1-ից փոխանցվում էր Գորիսի 7 նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախող երեխաների վարձավճարները։ Մի քանի օր առաջ հայտարարվեց, որ գումարներն այսուհետ չեն փոխանցվի։ Սյունիքի մարզպետը արդեն մարզի մարզպետն է եւ նա լինի այն գոլիսի երեխաների համար չպետքանքած անպետքանքած մարզանուման, դեռ նախարդյունության ուսումնական հասարակությունների գնալներ էլ բազմաթիվ անգամ նմանատիպ հարցին բարձրացրել այն խորհրդարանի ժամանակ, որ եվ որին ես էլ եմ համամիտ, որ չի կարելի բոլորի պետք չէ, բոլորի բարձրը զիջեն, որովհետև բոլորը, բոլորը չի մնանապատում։ Քաղաքապետը պատասխանել է նաև լրագրողներին հուզող բազմաթիվ հարցերի Վաչագանադունցը հիմնականում կառուցողական և լուծումներ ենթադրող պատասխաններ ուներ համայնքային խնդիրներին առնչվող լրագրողների հարցադրումներին։